Թանգարանների գիշերվա այս տարվա ծրագիրը կրում է թանգարանը որպես ոչ ֆորմալ կրթության միջավայր խորագիրը։ Մարզում գործող բոլոր թանգարաններն իրենց դռները բացեցին այցելուների առջև, ցուցադրելու համար պատմական հարստությունն ու ժառանգությունը։ Հավատարիմ մնալով կարգախոսին, թանգարաններն աշխատեցին մինչև ուշ երեկո։ Լոռի փամբակի երկրագիտական թանգարանը ևս ավանդույթի համաձայն իր ակտիվ մասնակցություն է ունենում թանգարանային տոնին։ Մշակութային այս օջախի հարկի տակ տոնական էր օրվա ողջ ընթացքում, դռները բաց բոլոր այցելուների համար։ Դպրոցականներ, հետաքրքրված խմբեր մասնակցեցին արժեքավոր նմուշների ցուցադրությունների։ Հյուրերի շարքում այսօր նաև Վանաձորի քաղաքապետարանի մշակույթի բաժնի ներկայացուցիչն է, հաճելի առաքելությամբ։ Նախ փոխանցում է համայնքի ղեկավարի շնորհավորանքը, ապա նաև շնորհավորագիր տնորեն Նաիրա Արաքելյանին և պատվոգրեր թանգարանի աշխատակիցների՝ ֆոնդապահ Նորա Սարուխանյանին, Անուշ Այվազյանին, գիտաշխատող Արմինե Աբդալյանին, թանգարանային գործին նվիրվելու և ոլորտում ճանասիրաբար աշխատելու համար։ Տնակը մնաց անցյալում, իսկ անձ նվիրաբար աշխատանքը մնայուն է, տնօրենը ուրախությամբ արձանագրում է. Այս հրաշալի տոնը նշել արդեն կարող են հարմարավետ լայն արձակ ցուցասրահներում, անհամեմատ մեծ թվով հյուրերի մասնակցությամբ։ Այո, Լոռի փամբակի երկրագիտական թանգարանը իսկապես տնակից բերեց իր հին ավանդույթները։ Հնի և նորի ընձուղմամբ ստացվեց շատ գեղեցիկ և հաճելի հին հիշողություններ, նորի ճիշտ ներկայացում և ապագայում էլ կարծում եմ, երբ որ մենք ունենանք ավելի համապատասխան և մեզ հարիր գույք, այդ դեպքում ավելի գեղեցիկ կդառնան մեր տոները, ավելի գեղեցիկ կշեշտվի մեր միջոցառումները, կարծում եմ այդպես էլ կլինի։ Իսկ ինչ վերաբերվում է օրվան և շնորհավորանքներից և բարեմաղթանքներից, միանամ իմ կոլեգաներին և շնորհավորեմ բոլորին օրվակապակցությամբ, մաղթում եմ անսահման և շատ ուրախ մթնոլորտ աշխատողների համար գեղեցիկ միջավայր, իսկապես գեղեցիկ միջավայրը շատ տրամադրող է։ Մենք երբևէ այս չենք ունեցել և չեմ պատկերացրել, որ գեղեցիկ միջավայրը կարող է տրամադրել նորանոր ստեղծագործական պահերով։ Եվ միշտ նախանձով եմ նայել, իհարկե բարի նախանձով, քանի որ ինքս էությամբ նախանձ մարդ չեմ, բայց բարի նախանձով եմ նայել նրանց, ովքեր որ շենքային պայմաններում են ստեղծում իրենց ցուցադրությունները, ներկայանում են շենքային պայմաններում, այսօր մենք դա ունենք։ Այսօր թանգարանը ունի այն ամենը, ինչը որ երազել է։ Եվ ուզում եմ միանալ բոլորին, շնորհավորել բոլորիս, տոնը գեղեցիկ է, կազմակերպենք այնպես, որ երբեք չփոշմանենք օրվակապակցությամբ։ Շատ շնորհակալություն։ Ստեփան Զորյանի տուն թանգարանում ևս տոնական մթնոլորտ էր։ Միջոցառումների շարքը սկսվեց տուն թանգարանի բակից։ Վրսնահարվածներ բնության գրկում, այս խորագրով Ստեփան Աղաջանյանի անվան արվեստի դպրոցի սաները կիսվեցին իրենց պատկերացումներով։ Ներկայացվեց նաև Ստեփան Զորյանի մասին պատմող ֆիլմ լուսանկարների միջոցով։ Երկն ու պարը ևս անպակաս էին Զորյանի տուն թանգարանում։ Եվրոպական այս ծրագիրը հաղթահարել է այն կարևոր ելմանկետը, որտեղ մենք արդեն կարողանում ենք մեր քաղաքը ներկայանալի դարձնենք։ Այսօր երջանիկ եմ, որ մեր տան բակը այսքան լեբլեցուն են, մի մասը վերևում են, թանգարանը ինքը ներկայացրել է մեծ ծրագիր։ Վանաձորի կերպարվեստի թանգարանը ևս հանդես եկավ միջոցառումների շարքով։ Ավանդույթի համաձայն թանգարանային գիշերն այստեղ սկսվեց կավճանկարչությամբ։ Երեխաների նկարներում առանձնացան արև, տուն, հայրենիք թեմաները։ Արև, երկինք, որ խաղաղություն լինի բոլոր աշխարհում։ Թանգարան եկած փոքրիկներին և անգամ բոլոր աշխարհի փոքրիկներին։ Գրատախտած այբուբենները, տարերը։ Ո՞տեղ ես դպրոց շատ եմ սիրում։ Մենք արդեն շատ վաղուց որդեգրել ենք մի սկզբունք, թանգարանը հենց երեխաներով է սկսվում, այսինքն երեխաները մեր ապագա այցելուներն են ու մեր աշխատանքի հիմնական մասը միտված է երեխաներին, ու օգտագործելով հենց այս միջազգային տոնակատարությունը ևս որոշ ծրագրերի մեծ մասը երեխաների համար ենք նախատեսել։ Երկն ու պարը ստեղծեցին ուրախ տրամադրություն։ Թանգարանային գիշերի շրջանակներում կերպարվեստի թանգարանը ներկայացրեց նաև տիկնիկագործ Սերգեյ Մելիքյանի աշխատանքների ցուցադրությունը։ Միջոցառումների շարքում տեղ էր գտել նաև հայկական մուլտֆիլմի ցուցադրություն։ Վանաձորի կերպարվեստի թանգարանում Մարզպետարանի մշակույթի բաժնի ներկայացուցիչները նախ փոխանցեցին Մարզպետ Արթուր Նալբանդյանի շնորհավորանքը, ապա կերպարվեստի թանգարանի տնօրեն Փափակալոյանը արժանացավ շնորհակալագրի նվիրաբար աշխատելու և նման միջոցառումները բարձր մակարդակով ներկայացնելու համար։ Իսկ ահա կերպարվեստի թանգարանը քաղաքում գործող հեռուստաընկերություններին թանգարանային գիշեր միջոցառումն ակտիվորեն լուսաբանելու համար հանձնեց շնորհակալագրեր, այդ թվում նաև Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությանը։ Թանգարանային տոնին բոլոր թանգարաններում միջոցառումները տարբեր էին, բայց բոլորն էլ աշխատեցին առավոտից մինչ ուշ երեկո։ Անահիտ Կարապետյան, Հակոբ Արսենյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։